Ես չէի կարող չարձագանքել ուրախությամբ, որ իմ գործընկերները վերադարձան ի վերջո Հայամետ քաղաքականության եւ իմ գործընկեր պարոն Վարդանյանը նաեւ վերադարձավ իր հիմնական մասնագիտական առաքելություն, միջազգային մարդասիրական իրավունք եւ ընդգծեց, որ այո, Շուշիում տեղի ունեցածը միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտում է։ Հələ մի վարկյան էլի պարոն Սիմոնյան, դահլիճում գորգորոցները անտեղի են, իսկապես հնչեցրած արտահայտությունը վիրավորական էր բոլորիս համար։ Հայամետ քաղաքականություն թող վերադառնան նրանք, ովքեր հեռացել են այդ քաղաքականություն, շարունակեք։ Թող ժողովուրդը ինքը դիտի եւ դատի, ով ինչպես է քաղաքականությունը կառուցում։ Ես ամեն դեպքում զարմանալիորեն ուրախացա, որովհետեւ մեր գործընկերները ճիշտ պարապաշարով ընդգծեցին Ադրբեջանի հակահայկական քաղաքականությունը եւ իմ խնդրանքը եւ ամիսների նաեւ հորդորը ի վերջո տեղ հասավ եւ հուսով եմ, որ այս բառապաշարը մենք ճիշտ կօգտագործենք, որովհետեւ իրականում այն ինչ որ տեղի է ունեցել Շուշիում եւ նաեւ Արցախի օկուպացված մյուս տարածքներում, դա ցեղասպան քաղաքականության շարունակությունն էր։ Եվ այդ ցեղասպանության քաղաքականությունը ըստ էության դրսևորվում էր էթնիկ ստումներով, գերիների նկատմամբ նման վերաբերմունքով, ինչը մենք ականատես ենք եղել, եւ սա կրկին անգամ փաստում է, որ որևէ քաղաքական գործի Հայաստանի Հանրապետությունում ուն խոսքը հանրային նշանակություն ունի, իրավունք չունի բարեկամական հարաբերությունների մասին խոսել Ադրբեջանի հետ, մի պետության հետ, որը նման ցեղասպան քաղաքականություն է վարում։ Մենք պետք է մեր դիրքորոշումները հստակեցնենք եւ պարզ լինենք միջազգային հանրության առջեւ, որպեսզի նույն միջազգային հանրությունը արձագանքի Ադրբեջանի հակահայկական քաղաքականությունը։ Այլապես, եթե մենք բարեկամության մասին խոսենք, բայց Ադրբեջանը հակահայկականություն քաղաքականություն է շարունակի, միջազգային հանրությունը չի հասկանա մեզ ընդամեն։ Դրա համար տարօրինակ է, բայց շնորհակալություն եմ հայտնում հնչեցված ելույթների համար։